Բարև ձեզ, կամ պետք է սովորել քվազի ժողովրդավարության կանոնները, կամ հետևություն անել հիբրիդային այս քաոսի մեզ բերած դասերից։ Գոնե կիմանանք, ում դուրն է թակում պատերազմը։ Բրիտանացիները կասեցնում են վրացիների անվտանգային օգնությունը ինքնիշան գործողություններ ձեռնարկելու համար։ Խրախուսում 300-ից ավելի քաղբանտարկյալի սահմանահատած Բաքվին, Իրանի դեմ սպառնալիքը խաղարկելուն համաձայնելու դիմաց։ Իսրայելն հաբեկում է Մաքի խաղապահին, ամբողջ Եվրոպան նվնվում է, բայց մեկը չի ասում, փակեք Իսրայել մտնող ադրբեջանական նավթի փականը։ Գրեթե բոլորը Բաքվի COP 29-ը համարում են միջազգային իրավունքի խայտառակ նահանջ այդ համաժողովի բուն նպատակից։ Ամերիկացի պաշտոնյան, Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը չի կապում Բաքվում սպասվող բարձր իրավունքի անունից գործող այդ գագաթնաժողովի հետ։ Բայց ինչի հետ է կապում։ Էլ որն է ՆԱՏՕ-ի թիվ 1 երկրի դոմինանտությունը այդ խաղատախտակի վրա։ Անկամ Թուրքիան, որ ադրբեջանական նավթն ուղարկում է Իսրայել, բայց լաց լինում մուսուլմանի եղբայրների կորստի համար, աջակցում է Հայաստանի խաղաղության խաչմերուկին։ Բայց դա ոչ նշանակում, որ Էրդողանը կզրկի Ալիևին իր քաղաքական հարեմում ապրելու իրավունքից։ Դե հիմա ասեք, միջազգային այս կեղծիքում ու մեկ վստահելու խաղաղության հայկական խաչմերուկը։ Հաջողություն։